Ֆրանսիացի տնօրեն Արթուր Վանեցյանը արդեն հասցրել է բավականին սիրվել հայ հասարակության կողմից։ Նշենք, որ նա ամուսնացած է եւ ունի 2 որդի։ Արթուր Վանեցյանը ծնվել է 1979 թվականի դեկտեմբերի 8-ին Երևան քաղաքում։ 95-ին ավարտել է Երևանի թիվ 2 միջնակարգ դպրոցը։ 97-ից 99 թվականներին ծառայել է ՀՀ զինված ուժերում։ 99 թվականին ավարտել է Հայկական գյուղատնտեսական ակադեմիան, իսկ 2003 թվականին Սանկտ Պետերբուրգի արտաքին տնտեսական կապերի, տնտեսագիտության և իրավունքի ինստիտուտը։ 2000 թվականի դեկտեմբերից ծառայում է ՀՀ ազգային անվտանգության մարմիններում, զբաղեցնելով Օպերլիազորից մինչև Երևանի քաղաքային վարչության պետի տեղակալի պաշտոնը։ 2002 թվականին վերապատրաստվել է ՌԴ ԱԴՑ ակադեմիայում։ 2015 թվականին ՀՀ նախագահի հրամանագրով պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Բազմիցս խրախուսվել է ՀՀ ԱԱՁ և ՀՀ ՊՆ ղեկավարության կողմից։ 2018 թվականի մայիսի 10-ին ՀՀ նախագահի հրամանագրով նշանակվել է ՀՀ ազգային անվտանգության ծառայության տնօրեն։